Հա, ուժեղ բանավեճ անենք։ Ո՞ր համար բանավեճ անենք։ Հələ բեր արի կամերաների դեմը կան բանավեճ անենք։ Կան է։ Չէ, ինչի՞ արես կամերա, բանավեճ ենք, ինչ հարցի շուրջ բանավեճ ենք։ Ասեք։ Ես բան ասում եի ուժեղ բանավիճող ես, ասեք, ինչ հարցի շուրջ ունեք։ Ասեք, ինչ հարց կա, բանավիճ ենք։ Ես իմ միտքը ասացի վերջացրի։ Չէ, դուք հեգնանքով ասեցիք ուժեղ բանավիճող ես։ Հիմա բանավիճ եք, տնանք ով է ուժեղ, ով է։ Մարիանա Ղարամանյանին ասեցի, ես էլ ասեցի, հա, պարոն Եղոյան, դուք էլ ուժեղ բանավիճող եք։ Հա։ Սխալ բան եմ ասել։ Կարծիք հա, որը կարելի Մի քիչ ուրիշ կերպ ասեցի, մի ուժեղ բանավիճող եմ, դու ես Եղոյան։ Դե հիմա ժողովուրդ ջան, չեմ առաջարկում։ Ասեք, ինչ հարց կա բանավիճող, ասեք, ինչի շուրջ կուզենաք բանավիճ։ Ցանկացած հարց ասեք, բանավիճ ենք, տնանք, ասեք հարց, բանավեճի հարց տվեք։ Բանավիճ եմ, պարոն Մխիթարյան։ Եղոյան, ռինգը այսի, ինչ ասեք, էս ինչ։ Չէ, թաքուն բանավիճ ենք։ Ոչ, բանավիճ ասեք, բանավիճելը միանշանակ դալիճ եմ Շատ բան կա, Բայց կը դալիճում, տեսախցիկները ստեղ են։ Բանավիճ են, ժողովուրդ ջան, բանավիճ թեմա լինում է։ Հա, դե բանավիճ ենք, տեսնենք ով է ուժեղ, ով է թույլ, ինչ խնդիր կա։ Բանավիճելու շատ բան կա, ազգային ժողովի դահլիճում ցանկ չի։ Բախի չես սկսվել։ Ազգային ժողովը մենք արի։ Էս ազգային ժողովը, ժողովուրդ ջան, էս ազգային ժողովն է։ Էս ազգային ժողովն է, ժողովուրդ ջան։ Մենք չենք կաշկանդում բանավիճել, Խփեք նկարահանում։ Ոնց որ կաշկանդում։ Ձայնի տոնը իջացրու։ Ազգային ժողովը, ազգային ժողովում մենք կարող ենք բանավիճենք ու բանավիճում էլ ենք։ Դուք բոլորդ էլ տեսնում եք, որ բանավիճում ենք։ Հա։ Ձեր գործընկերուհին աստիճաններով բարձրանում է, Ես այստեղ չեմ պարոն եղել, ես չեմ Եղոյանի վերաբերյալ տեսել։ ինչ որ բան ասաց, պարոն Եղոյանը։ Լարված եք, հա, ոնց որ, պարոն Եղոյան։ Այսքանը հերիք չէ։ Բայց բանավիճելու խնդիր չեմ տեսնում։ Ազգային ժողովում բոլորս էլ բանավիճում ենք։